Պատկանություն չեք կատարում։ Ինչի՞ չեք ձերբակալը։ Ձերբակալեք։ Խախտում եք, խախտում եք։ Դուք չեք ուզում էլ ձերբակալենք։ Ախր ես զարմանում ձեր ակտիվության վրա, որ ուզում եք։ Պիտի ձերբակալեք։ Հա։ Այնքան եք մնալու, ինչև չձերբակալեք, առնվազն 5 հոգի։ Ծայրահեղ բաների մի գնացեք։ Ոստիկանությունը պատժելու կողմ չի։ Չենք ուզում ձեզ պատժենք մենք։ Մեր խնդիրը, փակում եք ձեր աչքերը այս անօրինական ինքնական շենքերի վրա, ուրեմն մեզ պատժեք, մենք սխալ ենք։ Մենք սխալ ենք հասկանում մեր երկրում օրենքի գերիշխանության սկզբում։ Ձերքերը բացեք, ձերքերը հանգիստ առած ֆիզիկական ուժ գործադրելու, այդպես հանգիստ հանեք, դուրս բերեք, հագերից դուրս եկեք, քաշեք, ամոթ, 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 հդվածին թողեք մարդուն, հա, մի քիչ տարածք թողեք, ես շատ հանգիստ եմ, Սիրանքյունից։ Դե, չէ, սիրով հրավիրեցին Կարմիր Գորգով նախապես եղեցիկ նամակով եւ այլն։ Իրենք հարցնում են, մենք ցավ զգում ենք թե չէ։ Սա ամենաթիծաղելին է։ Իրենք չեն հասկանում, ինչ ցավ ենք մենք զգում։ Իրենք ասում են, դուք ձեր ուզածը ստացաք, այսինքն նկարվեցեք։ Իրենք իսկապես կարծում են, որ մենք եկել ենք այստեղ նկարվելու։ Ես ասում եմ, ես նկարող չեմ, ես նկարող եմ։ Ես որ այս ամենը դեռ սկիզբն է։ Ձեր մտածումն օր դեր ամեն ինչը պազմեք, ես դուրս գամ տարեք բաժին։ Խնդիր չունեմ։ Ի վերջո, դամ հասարակությունն անօրինական դաշտում կամ իշխանություն ունի։ Եկեք, ուք էլ եկեք, գնանք։ Ուրեմն դուրս եկեք, տնտեսությունը։ Մենք խոսենք, դեսի մեր մեջ, լինեք իշխան։ Ես խնդրում եմ հիմա կատարեք այդ պահանջը։ Ոնց որ նպատակապա մոնտաժելը չի, այլ շոու անելն է, հասարակություն հավաքելը։ Ինձ բերման, երբ է քաղաքացին ասում, ինձ բերման ենթարկեք, այսինքն այդպես բան ոնց կլինի, դա նորմալ չի ստանա։ Շոուն դուք եք սարքում, որ բերում եք 10 հոգու կամ 20 հոգու դեմ 300 ոստիկաններ, դա է շոուն, եթե շոու չեք ուզում, մի բերեք ոստիկաններ։ Իրանք կբերման կենթարկվեն այն դեպքում, երբ որ արդեն վրա կհասնի այն զանցանքը կամ հանցանքը, իրանց գործողությունների մեջ մենք դեռ չենք տեսնում, ոչ զանցանք, ոչ հանցանք։ Որ մյուսները։ Ինչա քարքը, մարդու շորուն ինչի՞ չղը, փողա տվել արդեն։ Ինչ եք ճղել։ Դա դախիլ չի արկել։ Պարոն Ռուկասյանը շատ լավ գիտի, դա ինչ պայմաններում եղավ եւ ոչ մեկը իր նկատմամբ ֆիզիկական ուժ չի կիրառել։ Չէ, վերջում բերեք ձեր գրասնի բերետները, բերեք ձեր ավտոմատները։ Մենք կհասկանանք, որ դա օրենքով ձեզ տրված է, բայց դուք օրենքը դրել եք մի կողմ։ Չգիտեմ ինչու եք խոսում։ Մի րոպե, ոստիկանությունը նման միջոցառումներին, երբ որ գալիս է, նույնիսկ հաշվեցուցակային զենքը չի վերցնում։ Ինչ ինքնաձիգ, ինչ զենք, ոչ մի զենք։ Մեր ոստիկանները իրենց բարձության վրա են գործեցին համաչափ, իրավաչափ եւ ոչ մի բան չարեցին։ Եթե անօրինական որոշումներն է չպաշտպանեք, շատ ավելի լավ կլինի։ Որ անօր դա ոստիկանության խնդիրը չի։ Մենք այսօր բոլորս տեսանք, որ իր իրավունքի համար պայքարող քաղաքացին Հայաստանի Հանրապետությունում անձեռնամխելի է։ Մենք
Մենք գալու ենք այստեղ եւ մենք ենք շրջապատելու այս բոլոր բուտիկները եւ ոստիկանությունը մնալու է մեր շրջապատման ներսում։